Բարիօր, դուք դիտում եք ՄԱՀԱՆԲԱՆ հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անջա Լասարոյանը։ Ֆրանսիան Հայաստանին ու Ադրբեջանին լարվածության թուլացման և բանակցությունների վերսկսման կոչ է անում։ Այս մասին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ բանակցություններից առաջ հայտարարել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Սահմանային իրավիճակը շարունակում է մնալ շատ վտանգավոր, կարծում է նախագահ Մակրոնը։ Նա ընդգծել է Փարիզի համոզվածը, որ ուժի կիրառումը չի կարող խնդրի լուծում դառնալ կողմերից ոչ մեկի համար և որ երկխոսությունը պետք է անհապաղ վերսկսվի։ Մակրոնը կրկին շեշտել է, բոլոր հարցերը պետք է լուծվեն բացառապես բանակցությունների միջոցով։ Օրվա մյուս թեմաների մասին Սոխումի անկումից անցել է 29 տարի։ Աբխազիայում ռազմական դիմակայությունը սկսվել է 1992 թվականի օգոստոսի 14-ին։ Վրաստանի կառավարության զորքերի և անջատողականների միջև հակամարտությունը տևել է 13 ամիս 13 օր։ Ռազմական գործողությունների ողջ ընթացքում անջատողականներին օգնել են ռուսական ռազմական ավիացիան, հրահանգիչներն ու հատուկ նշանակության ջոկատների առանձին ստորաբաժանումները։ Վրացական կողմի առայժմ չհասցված տվյալների համաձայն զոհվել է ավելի քան 10,000 վրացի զինվոր և խաղաղ բնակիչ, իսկ Աբխազիայից տեղահանված 300,000 մարդ մնացել է անօթևան։ Օրվա հարթիվ բոլոր պետական շենքերի դրոշներն իջեցված են, այդ թվում Օնեստիրի մարմնի, ներքին գործերի և պաշտպանության նախարարությունների։ Սոխումի յանկման օրվա կապակցությամբ վարչապետը գրել է. 1993 թվականի սեպտեմբերի 27-ին Սոխումի անկումը մեր պատմության համար դարձավ ողբերգական օր։ Պատերազմը 100,000-ավոր մարդկանց դարձրեց գաղթական և ամենացավալին, մեր բազմաթիվ համակարգացների կյանքը խլեց։ Եվս մեկ անգամ իմ ցավակցությունն եմ հայտնում նրանց ընտանիքի անդամներին և հարազատներին։ Այդ օրվանից Վրաստանի վերամիավորումը մեզանից յուրաքանչյուրի գլխավոր նպատակն է։ Այս նպատակին հասնելու ճանապարհը միայն խաղաղ գործընթացի, երկխոսության և համագործակցության միջոցով է։ Ապագան պատկանում է աբխազների և վրացիների միասնությանը, խաղաղությանը և բարգավաճմանը, գրել է Իրակլի Ղարիբաշվիլին։ Վրաստանի արդարադատության նախարարը Հաագայի միջազգային քրեական դատարանի դատախազի տեղակալի հետ զրուցել է օգոստոսյան ռազմական հանցագործությունների հետաքննության մասին։ Ռատի Բրեգաձեն եւս մեկ անգամ հաստատել է, որ 2008 թվականի պատերազմի հետաքննության շրջանակներում վրացական կողմը պատրաստ է սերտորեն համագործակցել Հաագայի դատարանի հետ։ Այս հաջող համագործակցության արդյունքում սույն թվականի հունիսի 30-ին Հաագայի դատարանը բռնագրաված Սխինվալի 3 բարձրաստիճան պաշտոնյաների ձերբակալության հրաման էր արձակել։ Օգոստոսյան պատերազմի ժամանակ վրացի քաղաքացիական գերիների նկատմամբ կատարված հանցագործությունների դրվագի համար։ Վրաստանի արդարադատության նախարարը հույս է հայտնել, որ Հաագայի քրեական դատարանն առանց իրավական արձագանքի չի թողնի բռնագրաված տարածքներում տեղի ունեցած փաստերը և համապատասխան պատիժ կսահմանի բոլոր հանցագործների նկատմամբ։ Միացյալ ազգային շարժման ակտիվիստ Թենգո Սանայան հարցաքննությունից հետո ազատ է արձակվել։ Նա Դիղոմի վարչությունում 4 ժամ շարունակ պատասխանել է հարցերին։ Գործը վերաբերում է շարժում հանուն Վրաստանի ներկայացի մեղադրանքներին։ Ինչպես հայտարարել է Գեորգի Մումլաձեն կուսակցության աշխատակից Թենգո Սանայան իրեն սպառնացել ճակատը ծակելով և պահանջել հրապարակել կուսակցության գրասենյակում տեղի ունեցած ռերիսման տեսագրությունը։ Իսկ ազգային շարժման անդամի պարզաբանմամբ իրեն իրավապահները ձերբակալել են հենց իր բնակարանի բակից, իսկ խուզարկությունը կատարվել է ձերբակալությունից հետո։ Նա նաև նշել է, որ վերցրել են միայն բջիջային հեռախոսը և այն գտնվում է քնդիչների մոտ։ Ազգային շարժման առանձին անդամներն ու համակիրները պահանջում են նախագահի հրաժարականը։ Պատճառը Մելիայի ուղիղ եթերում Դավիթ Կեզերաշվիլի հասցեին հնչեցրած քննադատություններ։ Կուսակցության ակտիվիստներից հանուն Վրաստանի շարժում կուսակցության անդամ Գյորգի Մումլաձեն հրապարակավ քննադատել է Նիկա Մելիային, իսկ Մումլաձեն մեղադրվում է ազգային շարժման գրասենյակներ խուժելու և սադրանք կազմակերպելու մեջ։ Հակասությունների հետ կապված Մումլաձեն պահանջում է հրապարակել դասախցիկների ձայնագրությունները իրականությունը պարզելու համար։ Կուսակցության անդամներից ոմանք չեն հաստատում ներքին հակասությունը և միայն մատնանշում են տարակարծությունը։ Ընդդիմադիր պատգամավորներն նշում են, որ ստեղծված իրավիճակն ազդեցություն կունենա ընդդիմադիր ողջ սպեկտրի իմիջի վրա, իսկ հիշող թիմը պնդում է, որ նրանք պայքարում են կուսակցությունում ազդեցության համար։ Եվ վերջում Ուկրաինայում Ռուսաստանի սկսած լայնածավալ պատերազմի 216-րդ օրն է եւս շրջանառվող լուրերի ուկրաինական ուժերը գրավել են Խարկովի մարզի Կոպյոնսկ քաղաքի հարավային արվարձանները, ինչպես նաեւ վերահսկողություն հասնել Օսկոլ գետի արևելյանափին գտնվող կարևոր երկաթուղային հանգույցի վրա։ Սրա հետ մեկտեղ, ըստ պատերազմի ուսումնասիրությունների ինստիտուտի, ուկրաինացի զինվորականներն առաջ են շարժվում Դոնեցկի մարզի լիման քաղաք եւ փորձում են շրջապակել այնտեղ գտնվող ռուսական ուժերի ստորաբաժանումները։ Միևնույն ժամանակ ռուս բռնազավթ
Հայտարարությունները չեն դադարում գրոհել ուկրաինական քաղաքները։ Ոստոկ օպերատիվ հրամանատարության տվյալներով ռուսական ուժերն Օդեսայի շրջանում հարձակում են սկսել իրանական կամիկադե անթաչու թռչող սարքերով, սակայն ուկրաինական հակաօդային պաշտպանությունը բոլորը խոցել է։ Ռուսաստանը հարթիրային հարձակումը իրականացրել Կրիվոյ Ռոգ օդանավակայանի վրա եւս տեղի իշխանությունների տվյալներով օդանավակայանի ենթակառուցվածքը ոչնչացվել է։ Այժմի համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք ժամը 15:00-ին։ Շնորհակալություն ուշադրության համար։